Պատմելու եմ հետաքրքիր սննդային կենսաակտիվ հավելում Immunodrop-ը ձեռք եմ բերել Faberlic ֆիրմայից, արտիկուլը 16026։ Հետաքրքիր ինֆորմացիայով եմ ուզում իր կիսվեմ եւ պատմել։ Ուրեմն նշեմ, որ սա սննդամթերքի կենսաբանորեն ակտիվ հավելանյութ է, Immunodrops-ը, սա ոչ միայն վիտամինների համեղ այլընտրանք է, այլ ամեն օր օրգանիզմին աջակցելու համար մտածված բանաձև, այն համատեղում է հիմնական Nutrilens-ի համար ուժեղ անձեռնմխելիությունը եւ բարեկեցությունը, համեղ մարմելադային հարմար ձևաչափ ունի, C, D3 եւ վիտամինների եւ ցինկի համադրությունը, հզոր բանաձև է մարմինը պաշտպանելու եւ իմունիտետը պահպանելու համար, ինչը կարծում եմ հիմա շատ կարեւոր է։ Հարմար է մրսածության սեզոնին եւ ավելացված բեռների կանխարգելման համար։ Շաքար չի պարունակում, եղերդակի վրա հիմնված մարմելադը էներգիայի հաղորդում առանց գլյուկոզային մակարդակը բարձրացնելու, մանգոյի եւ կրքի մրգերի հյութելի համեր ունի, փաթեթը պարունակում է 60 պատիճ, այսպես յուրաքանչյուրը, այսպես ասած, 2 գրամանոց, այսպիսին է, հետաքրքիր եւ շատ շատ բույրը ուղղակի նուրբ է, շատ այսպես բացատրեմ, հա։ Վիտամին C նպաստում է իմունային համակարգի պահպանմանը, պաշտպանում է բջիջների օքսիդատիվ ստրեսից, մասնակցում է կոլագենի սինթեզին եւ բարձրացնում է օրգանիզմի դիմադրողականությունը հենց վարակների նկատմամբ։ Վիտամին E հակաօքսիդիչ, պաշտպանում է բջիջները ազատ ռադիկալների առաջացումից, պահպանում է մաշկը եւ անոթների առողջությունը։ Վիտամին D3-ը կարգավորում է կալցիումի եւ ֆոսֆատի նյութափոխանակությունը, ամրացնում է ոսկորներն ու մկանները, առանցքային դեր է խաղում իմունային պաշտպանության գործում։ Ցինկը անհրաժեշտ է բնականաբար իմունային համակարգի բնական գործունեության համար, արագացնում է հյուսվածքների վերականգնումը, պահպանում է մաշկի առողջությունը եւ հորմոնալ հավասարակշռությունը։ Ծերուկի մզվածքը, անտոցյանները եւ ֆլավոիդները, ֆլավոիդների աղբյուր է ինքը, որոնք ունեն հակավիրուսային եւ հակաբորբոքային, ուրեմն, հատկություններ, որոնք օգնում են ավելի արագ վերականգնելու մրսածության եւ գրիպի ժամանակ։ Ահա։ Իսկ ինչպես ենք օգտագործում, կազմի մասին է խոսեմ, ուրեմն եղերդակի օշարակ, ժելատին, նատրիումի ասկորբատ, վիտամին C, ցինկի պիկոլինատ, ծերուկի մզված, փոփոխված օսլա, տապիոկա, խտացուցիչ, բուրիչներ, ալֆա տոկոֆերոլ ացետատ, վիտամին E, կիտրոնաթթու, թթվայինության կարգավորիչ, խոլեկալիցիֆերոլ, վիտամին, ուրեմն D3-ն է, մեղրամոմ, ջներակ, սուկրալոզա, քաղցրացուցիչ, դեղին արևմուտք, FC-ներ եւ կարյունաբույրի մոմ, ջնարակ։ Իսկ կիրառման եղանակը այսպիսին է՝ մեծահասակներին օրական մեկ, ուրեմն, պատիճ ենք օգտագործում հենց ուտելու ընթացքում, ընդհանուր տևողությունը կարող հետևել 1 ամիս, անհրաժեշտության դեպքում կարող է կրկնել, հնարավոր է կրկնել այդ ամբողջ տարվա ընթացքում նույնպես։ Հակացուցումներ բնականաբար կա անհատական անհանդուրժողականություն եւ արտադրանքի բաղադրիչների հղության կրծքով կերակրման նկատմամբ օգտագործելուց առաջ խորհուրդ է տրվել խորհրդակցել բժշկի հետ։ Լինքն նկարագրության բաժնում գտնելու, չմոռանաս բաժանորդագրվել իմ ալիքին եւ տարածել վիդեոն, որպեսզի հետաքրքիր եւ յուրօրինակ վիդեոներ գտնես քեզ համար եւ առողջարար։ Առայժմ։